Ազգային ժողովի հերթական քառորյա նիստի այսօրվա օրա կարգը բավականին հագեցած էր։ Խորթարանի ղեկավարի կողմից այն ներկայացվելուց եւ օրենսդիրների միաձայն հաստատելուց հետո փոխվստիկանապետ Արաֆիդանյանը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը, որը ստացավ դրական եզրակացություն։ Նախագծի նպատակն է Հայաստանի Հանրապետության կառավարությանը լիազորություն վերապահել հաստատելու Հայաստանի հարապետության քաղաքացիություն ստանալու, ինչպես նաև Հայաստանի հարապետության քաղաքացիությունը դադարեցնելու համար դիմումները քննարկելու կարգը, ժամկետները եւ եկեղացական այն կառույցների ցանկը, որոնց կողմից տրված մտրտության մասին հաստատուղթը համարվում է ազգությամբ հայ լինելը հաստատող հաստատուղթ Օրակարքում ընդգրկված աջորտ նախագիծը վերաբերում էր կուսակցությունների մասին եւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքներում փոփոխություններ կատարելուն։ Մասնավորապես, կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերահսկիչ ծառայությունից, այսուհետև, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին կվերապահվի կուսակցությունների ընդհանրիկ ֆինանսական ղործունեության նկատմամբ վերահսկողական ղործարույթը, ինչը ենթադրում է հանձնաժողովի կողմից այդ միջոցների ծակմամբ աօք փյուլների, տարեկան ծախսերի, ինչպես նաև գույքի մասին տվյալների եւ հաշվետվությունների, արժանահավատության եւ ամբողջականության ստուգում։ Արթարադատության փողնախարար Երանուհի Թումանյանցի տեղեկացմամբ օրենsdրական այս փաթեթին նպատակն է Հայաստանում կուսակցական համակարգի կայացումը, կուսակցությունների ֆինանսավորման թափանցիկության եւ հրաપરાկայնության ապահովումը, քաղաքական գործունեության եւ բիզնեսի տարանջատումը, քաղաքական կոր կոռուպցիայի կանխարգելումը այս նախագիծն էլ առաջին ընթերցմամբ ընդունվեց որից հետո էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանն էլ խոսեց Թանկարժեք մետաղների mass-ին օրենքով փոփոխություններ կատարելու mass-ին։ Նախարարի խոսքով այս նախագիծն էլ բխում է 2021 թվականի մայիսի 24-ից ուժի մեջ մտած ԵԱՏՄ եա երկրներում թանկարժեք մետաղների եւ թանկարժեք քարերի հետ գործարնությունների իրականացման առանձնահատկությունների mass-ին համաձայնագրից։ Ըստ այդմ, անթամպետությունների տնտեսվարող սուբյեկտներին հնարավորություն է տրվելու իเรծ ոսկերչական եւアダմանդա գործական արտադրանք շրջանառել՝ յա ատմը ամբողջ տարածքում առանց լրացուցիչ վարչարարության։ Այնուհետև խորթարանը քննարկեց նաև հերոստատեացության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամի աշտոնում โกհար Մամիկոնյանի տեխնացության հարցը։ Մամիկոնյանը առաջադրվել է քաղաքացիական պայմանագիտ խմբակցության կողմից։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն Գոհար Մամիկոնյանի հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամի պաշտոնում ընտրությունը տեղի կունենա վաղը գախտնի քվյարկությամբ ապդգամավորների ընդհանուր թվի առնվազն 3/5-ով։ Իսկ գլխավոր տ Data խազ Արթուր Դավթյանն էլ օրենսդիրներին ներկայացրեց Data խազության 2021 թվականի գործունեության արդյունքների մասին զեկույցը, նշելով որ նախորդ տարի արձանագրվել է հանցագործությունների բացահայտման ցուցանիշի աճ։ Իդեպ նկատենք, որ փողոցներում լաոյին արտնացնելու փորձեր անող ընդդիմությունը nistérin չի մասնակցում։ Ցիանադավցյան, Free News, Ազատ լուրեր։